Успех построен на любви. Лебо Голд. Я не сладкий совсем, я созрел для решений. Притворяться устал от таких отношений. Натуральный во всем, и таким будет ужин. Я добавлю его, он для этого нужен. Кетч, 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 кетч. Женщина, слушай, мужику нужен настоящий ужин. Նորույթ Մարանիկից։ Մարանիկ համեմունքների ավանդական եւ հազվագյուտ տեսակներն արդեն առկա են ապակյա տարաներով, որոնք փակվում են հերմետիկ, պահպանում համն ու հոտը։ Իսկ հատիկավոր տեսակների ներկառուցված աղացը թույլ է տալիս վայելել Մարանիկ համեմունքների բույրի թարմությունը։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք։ Մարանիկ։ Он черный, он горячий, он настоящий, он любимый, любимый Лебо, мой кофе. Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, համացանցով մեզ հետևող մարդիկ, մենք այս պահին գտնվում ենք դերասանուհի, ռեժիսոր, մանկավարժ Շուշան Ղազարյանի տան դռան առջև եւ փորձենք հասկանալ, թե ինչպիսի օր է մեզ սպասվում եւ ինչպիսի ուտեստներ են մեզ համար պատրաստելու։ Բարև ձեզ Շուշան։ Բարև ձեզ։ Ձեզ կրկին այցելել են Դավիթը եւ Վահանը, այս անգամ արդեն քաղցած չէին սպասում հաղորդման շրջանակներում։ Հրաշալի է, համեցեք։ Մինչ համենալը մի հարց ունեմ Շուշան, ինչ է սա եւ ումն է սա։ Դա իմն է։ Քանի որ ես հնարավորություն չեմ ունենում ամեն օր խանութ գնալու, ամսվա մեջ գուցե 1-2 անգամ եւ այսպես մեծ առևտուրներով ստիպված եմ արդեն օգտվել նմանատիպ ավտոմեքենայից։ Ավտոմեքենայից, դե լավ, կանգներս ձեր թույլտվությամբ։ Ինչպես է տրամադրությունը, օրը ինչպես է սկսվել։ Շատ լավ։ Այո։ Այդքանը։ Առայժմ այո։ Մնացածը ցույց կտա։ Մնացածը հարցերի շնորհիվ կփորձենք պարզել։ Դե պատմեք ձեր գործունեության այս փուլի մասին։ Ուրեմն հիմա ավելի շատ գործունեությունս Պատանի հանդիսատեսի թատրոնում է, որովհետև նոր ներկայացումներ են բեմադրվում, որտեղ ես եւ բեմադրում եմ այնտեղ ներկայացում եւ նաեւ վերադառնում եմ դերասանուհու կարիերային, այսպես ասած։ Հիմնականում այդտեղ է, նաև հիմա ունենք աշխատանք շունչ թատրոնում, որտեղ վերականգնում ենք կոմեդիան Հերբերտ Բերգերի եւս մեկ Ջեքսոն պիեսը, որը մենք անվանափոխել եւ դարձրել ենք Խառնաշթոփ։ Ցավոք սրտի դա այն 1 տարի առաջ, երբ որ բեմադրվեց, քիչ խաղացվեց, հիմա որոշել ենք նորից վերականգնել որոշակի փոփոխություններով։ Հիմնական գործունեությունը այդտեղ է, ինստիտուտում դեռ արձակուրդ ենք, այդպես։ Ես ոչային կտրուկ փոփոխություն եմ նկատում ձեզ մոտ, ինչի հետ է դա կապված։ Դու շատ ուշադիր ես եւ սուր աչքում ես, ես ինչքան էլ փորձեցի կոծկել դա, բայց չստացվեց։ Ոչային, այո, մազերիս հետ կապված որոշել եմ այլևս չներկել եւ իմ բնական մազերը, որը որ թե ցավոք, թե ուրախություն ինձ լրիվ սպիտակ է, դա գենետիկորեն շատ վաղուց է։ Դա իհարկե ունի պատճառ, շատ չեմ բացի փակագծերը, ինչ պատճառ է, բայց կապված է դերասանի գործունեության հետ։ Նոր կերպար ունեք, որի մասին չեք ուզում խոսել։ Նոր կերպար ունեմ, որի մասին դեռ չեմ խոսի։ Ինչ եք բեմադրում Պատանի հանդիսատեսի թատրոնում։ Պատանի հանդիսատեսի թատրոնում ուրեմն այս տարի լրանում է Զավեն Տատինցյանի 100-ամյակը։ Զավեն Տատինցյանը իհարկե վստահաբար գիտեք ով է, իմ կուրսի ղեկավար լինելուց բացի Պատանի հանդիսատեսի թատրոնի գեղարվեստական ղեկավարն է եղել երկար տարիներ։ Եվ ես շատ այսպես ցավում եմ, որ քիչ է հիշվում իր անունը, որովհետև ինքը շատ մեծ ներդրում ունի հայ թատրոնում եւ հատկապես դերասանների կրթության մեջ։
Եվ այսպես խորհրդակցելով, մտածելով եւ այլն որոշեցինք անել թատրոնում մի գործ, որը Զավեն Տատինցյանը շատ տարիներ առաջ բեմադրել է այդ թատրոնում եւ դա իր ոնց որ այսպես այցեքարտերից մեկն էր։ Դա Յուրի Սոտնիկի ուղակի սարսափելի պիեսն է, որը այսպես պատանեկական գործ է, ֆանտաստիկ մի քիչ, հեքիաթ է, հեքիաթ չի, չգիտենք, բայց այդ ժանրի մեջ է, բավականին ուրախ, ծիծաղելի, իհարկե արվել են փոփոխություններ, ինսցենիրովկա է արվել, մի քիչ ժամանակի հետ ենք փորձել պիեսը հարմարեցնել, աշխատանքները դեռ այսպես նոր խմորման փուլում են, բայց արդեն ստարտը շուտով կլինի։ Հասկանալի է։ Շուշան, դուք եւ դասավանդում եք, եւ բեմադրում եք, եւ խաղում եք։ Որտեղ եք ձեզ ավելի լավ զգում, ավելի հարմարավետ զգում։ Բավական դժվար հարց է տալիս, որովհետեւ ես մտածել եմ այդ թեմայով, բայց կարծում եմ, որ ամենտեղ էլ ես ինձ լավ եմ զգում։ Այսինքն ես ընդհանրապես միշտ անում եմ այն, ինչը սիրում եմ եւ ուզում եմ անել։ Ես այն ստատուսում եւ այն տարիքում եմ, որ չեմ անում այն, ինչ չեմ ուզում։ Ինստիտուտում ուրիշ է, ուրիշ ստատուս է, ուրիշ հոգեվիճակ, ուրիշ մոտեցում, թատրոնում, երևի թե ամենաշատը թատրոնում եմ ինձ լավ զգում, որտեվ ոնց որ տանը լինեմ։ Թատրոնում որպես բեմադրիչ, թե որպես դերասանուհի։ Ուղղակի թատրոնում։ Սուրճ խմելուց։ Սուրճ խմելուց, շփվելուց, խոսելուց, դե բնականաբար զբաղվելով այն գործով, որով որ զբաղվում ես։ Վան ջան, մի քիչ դժվարանում եմ հիմա ասել, որպես դերասանուհի ես ինձ լավ եմ զգում, թե չէ, որտեվ հանգամանքների բերումով այնպես էր ստացել, որ ես բավական երկար ժամանակ որպես դերասանուհի հանդես չէի գալիս։ Հիմա նոր սենց սկսում եմ, նույնիսկ ասեմ, մի փոքր նույնիսկ մտավախություն ունեմ։ Իսկ ինչի հետ էր կապված երկարատև դադարը։ Հանգամանքների։ Այո։ Լավ։ Շուշան, մենք քաղցած ենք։ Ինչ եք պատրաստելու այսօր մեզ համար։ Նախ ապրեք, որ եկել եք, ես շատ եմ սիրում, երբ իմ տուն հյուրեր են գալիս եւ հատկապես քաղցած։ Իմ տանը գրեթե միշտ մարդ կա, իմ ընկերները, բարեկամները, ծանոթները։ Սարքելու ենք ուրեմն այդ ապուրի անունը չգիտեմ, գուցե ինքը ինչ-որ ապուր ունի։ Իդեպ դուք պետք է անվանակոչեք ձեր պատրաստած ուտեստները, այնպես որ պետք չէ կենտրոնանալ կոնկրետ անվան վրա։ Ասացեք, թե ինչ եք պատրաստելու։ Պատրաստելու ենք պանրով եւ սնկով ապուր։ Այո։ Կրեմ ապուր։ Կուզենք կրեմ ապուր կսարքենք, կուզենք չկրեմ, այդ մեր ընտրությունն է։ Պատրաստելու ենք մեքսիկական կարտոֆիլ իր սոուսով։ Երևի թե առայժմ այսքան է։ Եթե քաղցած մնանք, որևէ բան կավելանա։ Եթե քաղցած մնանք, այո, մի բան։ Բայց ես շատ լավ հիշում եմ, երբ մենք նկարահանում էինք ձեզ, չէին սպասում հաղորդման շրջանակներում, դուք ասացիք կա մի ֆիրմային ուտեստ, որի համար դուք հատուկ հյուրեր եք ունենում, խոսքը ձկան մասին է։ Ինչու այսօր ձուկը բացառվեց։ Չի բացառվել, էլի կարող ենք մտածել այդ ուղղությամբ, բայց ես կարծում եմ, որ այս նոր տարվա շրջանակներում, այս անընդհատ ինչ-որ հյուրեր գնալու շրջանակներում հաստատ ձուկ կերած կլինեք, ավելին ասեմ 2 օր առաջ էլի իմ ընկերները եկել են և մենք նորից ձուկ սարքեցինք, ուզում եմ ավելի այսպես տարբերվող թեթև մի բան փորձենք, բայց եթե ձուկը պրինցիպիալ է, մենք կարող ենք նաև Ոչինչ մեր հաղորդման մեջ պրինցիպիալ չէ, պրինցիպիալ է քաղցած հետ չգնալը։ Այո։ Եթե դուք խոստանում եք, որ մենք այսօր այստեղից քաղցած չենք հեռանալու, ուրեմն ամեն բան ընդունելի է։ Խոստանում եմ, որ քաղցած չեք հեռանալու եւ հագեցած եք հեռանալու։ Դա շատ կարևոր է։ Գնումներ ունենք կատարելու, ճիշտ է։ Այո, ունենք կատարելու գնումներ։ Դրա համար ես առաջարկում եմ այս պահին դադարեցնել նկարահանումը եւ գնալ գնումներ կատարելու, որից հետո վերադառնանք, հասկանանք ինչպես եք դուք նաեւ ստեղծագործում խոհանոցում, ոչ միայն թատրոնում, հեռուստատեսությամբ, այլ նաեւ խոհանոցում։ Համաձայն եք Շուշա։ Գնացինք։ Դե Շուշ, անպայման այն մեքենան կվերցնես, խնդրում եմ, այն Չէ, մուտքի մոտ դրան մոտ դրած մեքենան կվերցնես, պարտադիր։ Տափակ ես դու բայց։ Ինչ է խոսում։ Արաս դեմս ասես։ Հա։ Ասա։ Տափակ ես դու։ Ապրես, դե վերցրու այդ մեքենան ու տարիքդ գնացինք։ Շուշան, արդեն ձեր բակում ենք։ Այո։ Եվ դուք կարելի ասել նոր եք տեղափոխվել այս հատված քաղաքի, հասցրեցիք հարմարվել։
Հա, տեղափոխվել ենք մոտ տարի ու կես առաջ։ Այո։ Այո, շատ եմ հարմարվել։ Շատ եմ սիրել այս թաղամասը։ Հարևանների հետ շփումներ։ Քիչ։ Ցավոք ուղղակի ժամանակ չեմ ունենում։ Այսինքն հարևանները ձեզ չեն հյուրընկալում, որովհետև ասացիք, որ շատ հյուրեր եք ունենում, բայց հարևանները չկան այդ ցուցակում։ Չեն հյուրընկալում ոչ այն պատճառով, որ ես շատ հյուրեր եմ ունենում եւ չեմ ուզում իրենց հյուրընկալեմ, ուղղակի քիչ է լինում, որ ժամանակ եմ կարողանում տրամադրել հարևաններին։ Սիրեցիք ամեն դեպքում այս հատվածը, կարելի է հնչեցնել որտեղ են գտնվում։ Մենք գտնվում ենք Նորքի 7-րդ զանգվածում։ Այո, սիրել եմ, հարմարվել եմ, ինքը շատ խաղաղ, հանգիստ տեղ է եւ նաեւ շատ հարմար բոլոր առումներով։ Խանութներ, թատրոններ, կինոսրահներ։ Չէ, մենակ թատրոններ ու կինոսրահներ չկան, բայց ապրելու համար եւ կենցաղի համար հատկապես շատ հարմար է այստեղ։ Բայց ամեն դեպքում մենք մեքենայով ենք, չէ՞, գնալու գնումներ կատարելու։ Կարող ենք նաեւ ոտքով գնալ, բայց ցուրտ է ուղղակի, կարող։ Իսկ դուք պաշտում եք ցուրտը։ Ես պաշտում եմ։ Դե գնանք, դուք չունեք մեքենա, այնպես որ խնդրեմ, մեր մեքենայով կգնանք։ Ես առայժմ չունեմ մեքենա։ Նախատեսում եք ունենալ մոտ ժամանակներում։ Առաջ տեսնենք։ Խնդրեմ համեցեք Շուշան։ Համեցեք Դավիթ։ Շուշան, հաղորդման այս հատվածում մենք մշտապես մեր հյուրերին տալիս ենք այս հարցը եւ դուք բացառություն չեք։ Ինչը կփոխեիք Հայաստանում, որպեսզի մարդկանց կյանքը մի փոքր ավելի լավը դառնար։ Ոյ։ Գիտեք ինչն է պակասում այսօր մարդկության մեջ, հոգատարությունը, շփումը։ Չգիտեմ, մեկ-մեկ ասում ենք նույնիսկ ծիծաղում ենք դրա վրա, բայց այն 90-ական թվականներին, այդ մութ ու ցուրտ տարիներին ամեն դեպքում այդ մարդկային շփումը, այդ իրար հետ լինելը, այդ մեկը մյուսի մասին հոգ տանելը փրկեց ժողովրդին եւ նաեւ գիտեք ինչը կփոխեի, այն որ վերացել է այսպար հույս չկա։ Ես կուզեի, որ նորից մարդիկ հույս ունենային, լավատես լինեին, որովհետև առանց հույսի իսկապես շատ դժվար կլինի ապրել, էլի։ Լավ, մենք որպես արվեստի ներկայացուցիչներ, ինչ կերպով մարդկանց այդ ազդակները փոխանցենք, ինչ է պետք անել, որպեսզի արթնանա այն ամենը, ինչը մարել է մեզ մոտ։ Ես կարծում եմ, որ այստեղից ձախ պիտի թեքվեք։ Շատ լավ, դուք կարծում եք, որ այստեղից ձախ պիտի թեքվենք, կթեքվենք։ Ես կարծում եմ, որ ստեղծելով արվեստի գործեր, քարոզելով բարությունը, քարոզելով սերը, գիտեք, այսօր շատ դեպքերում բեմից, էկրանից քարոզում են չարությունը, արյունը, մարդասպանությունը, պատերազմները, ոչ իհարկե դա էլ կարող է լինել ուղղակի նրա համար, որ տեսեք ինչքան վատ է այդ ամեն ինչը, բայց մի տեսակ sense քարոզ է դառնում դա։ Սա է։ Իսկ ես ավելի քան վստահ եմ, որ դա չի։ Կբեմադրեք մոտակա ժամանակներում մի այնպիսի ներկայացում, որը կքարոզի հենց այդ ամենը, ինչը որ դուք մատնանշեցիք։ Այն գործը, որը պատրաստվում եմ անել Պատանի հանդիսատեսի թատրոնում, իհարկե ինքը պատանեկական գործ է բայց ինքը շատ դասյարակչական գործ է։ Հենց այսօրվա այս հեռախոսներն ու chat GPT-ներն ու չգիտեմ ինչեր այդ զոմբիացված վիճակը ուր կարող է տանել եւ ինչպես դրանից հեռվանանք եւ ինչն է շատ ավելի կարեւոր դրանից։ Շնորհակալություն Շուշան, մենք կարծես թե արդեն հասնում ենք խանութին, այնպես որ մեր հաջորդ զրույցը կլինի հենց այնտեղ։ Արդեն խանութում ենք, ժամանակն է գնումներ կատարելու, խնդրում եմ հնչեցնեք ինչ է անհրաժեշտ մեզ։ Ուրեմն մենք պիտի առնենք սունկ, շամպինյոն տեսակի, կարմիր կարտոֆիլ, Դա պարտադիր է կարմիր կարտոֆիլը։ Պարտադիր։ Հալած պանիր եւ կարծես թե Եվ թթվասեր նշեցիք։ Եվ թթվասեր ճիշտ։ Դե գնացինք, խնդրեմ, ուղեկցեք մեզ։ Շուշան, հաճախ եք դուք գնումները կատարում, թե ամեն դեպքում Լիլին ձեր դուստրը օգնում է ձեզ։ Քիչ է օգնում, հիմնականում ես եմ։ Ոչ թե չի օգնում, այլ ուղղակի այդպես ստացվել է, որ հիմնականում ես եմ կատարում։ Դե գնանք բանջարեղենի բաժին։ Այստեղ է բանջարեղենի բաժինը։ Որքան է անհրաժեշտ։ Բարև ձեզ։ Շուշան, որքան է անհրաժեշտ մեզ կարտոֆիլ եւ սունկ։ Կարծում եմ քիչ։ Հիմա կնայենք այստեղ
Ինչպես։ Այստեղ հենց այսպես պատրաստի կիլոգրամներով կա, մենք կընտրենք ամենակիչը։ Ամենակիչը։ Սա շատ է, բայց դե լավ, ոչինչ։ Հիմա գնանք կատնամթերքի բաժին։ Ցուցակ չեք ունենում ձեզ մոտ։ Ցուցակ ունենում եմ։ Հիշում եք անգիր, բայց չէ, փաստորեն ունենում եք շուշա։ Հեռախոսիս մեջ կա ցուցակ։ Լավ, ինչ որ հիշում եմ առնենք, հետո նոր։ Դե դուք կողմնորոշվեք, խնդրեմ։ Գնացինք։ Մենք ուղեկցենք ձեզ։ Կատնամթերք, որ կողմ ենք գնալու, աջ, ձախ։ Կատնամթերքը։ Շուշան բավականին ցածր եք խոսում եւ հակառակ ուղղությամբ ոչինչ չեմ լսում։ Ասում ես կողմում։ Բարի։ Մենախոսություններ էին ստացվում երկկողմանի։ Այլ բան անհրաժեշտ չէ տան համար։ Մենք պիտի նաև առնենք ձու։ Սա տան համար։ Որը չենք օգտագործելու այսօր մեր պատրաստած ուտեստների մեջ։ Չէ։ Բարի։ Շուշան, տանք ձեզ հնարավորություն հանգիստ կողմնորոշվելու եւ հանդիպենք արդեն դրամարկղի մոտ։ Եթե կարծում եք, որ այդպես ճիշտ է, այդպես անենք։ Այո, որովհետեւ ընթացքում նոր բաներ են ի հայտ գալիս, որ ձեզ անհրաժեշտ է, հանգիստ կողմնորոշվեք, մենք դրամարկղի մոտ կհանդիպենք։ Շնորհակալություն։ Շատ արագ կողմնորոշվեցիք, շատ գովելի է։ Հրաշալի։ Բայց այն, ինչը հնչեցրել էին, կարծես թե փոփոխության ենթարկվեց եւ մի քանի բան ավելացավ։ Ընդհանուր ցուցակին կարծես թե։ Դա կապ չունի այսօրվա հաղորդման հետ, դա ուղղակի Առօրեական գնումները համատեղեցիք այսօրվա գնումների հետ։ Եվ այսպես Շուշան, կարծես թե ավարտվում է ձեր մթերքը, մնացել էր մեկ բան։ Մեկ րոպե, ես սա կտեղափոխեմ իր տեղը, որպեսզի դուք նեղություն չկրեք։ Շուշան, մեր ընդհանուր գնումների հանրագումարը կազմում է, հիմա կասեմ որքան, 4980 դրամ եւ առաջարկում եմ մենք վճարենք ձեր փոխարեն հաղորդման շրջանակներում։ Չէ, ես կվճարեմ։ Եվս մեկ անգամ առաջարկում եմ, որ մենք վճարենք։ Ես կվճարեմ։ Շնորհակալություն։ Շուշան, ես գիտեմ, որ դուք սուրճի սիրահար եք եւ սուրճը ձեզ համար երբեք շատ չի լինում, այնպես որ ներկայացնեմ Լեբո սուրճի աղացած տեսականին, որը մշակվում եւ աղացվում է հատուկ տեխնոլոգիայով։ Հատիկավոր էսպրեսո սուրճի սիրահարները գնելիս ոչ միայն հաճելիորեն կզարմանան բավականին մատչելի գնով, այլ նաեւ համային եւ որակական բարձր հատկանիշներով։ Տորաբիկա ընկերությունն առաջարկում է 3-ում քրիմի լատե սուրճը, որն առանձնանում է քիմքին հաճելի նրբահամությամբ եւ անկրկնելի համով։ Coffee Joy թխվածքաբլիթը իր արտադրման տեխնոլոգիայի եւ հատուկ բաղադրիչների շնորհիվ ունի անկրկնելի բույր եւ համ։ Լեբո սուրճ 3 աշխարհամասերից սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ շատ, այո, սուրճը քիչ չի լինում երբեք։ Դե բայելեք։ Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլաբադա մայոնեզն ունի ընդգծված նուրբ համ, ուստի այն կարելի է օգտագործել տարբեր աղցաններ պատրաստելիս։ Ցանկացած աղցան սլաբադա մայոնեզով կդառնա նուրբ եւ համեղ։ Սլաբադա բուսայուղերն ունեն հաճելի համ եւ բույր։ Տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակար են ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչեստվո 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել բարձր կարգի ձեթերի կատեգորիա։ Շատ որակով ապրանքանիշը խորհուրդ եմ տալիս միշտ օգտվել։ Սիրով նվիրում ենք։ Շնորհակալ եմ, շատ հաճախ եմ օգտվում Սլաբադայից եւ շատ գոհ եմ։ Դուք կատարում եք լավագույն ընտրությունը, Շուշան։ Շնորհակալ եմ։ Համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղենը, ալյուրը եւ իհարկե համեմունքները։ Իսկ եթե դրանք փաթեթավորված են գեղեցիկ, մաքուր ու տեսականին շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մառանիկ ընկերությունը սպառողին է ներկայացնում ծավալեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին, ինչպես նաեւ նորույթ, ապակետարաներով կարմիր աղացած կծու քաղցր պղպեղներ, սև աղացած պղպեղ եւ սև հատիկավոր պղպեղ աղացով, որը շատ հարմար է եւ հնարավոր է աղալ ցանկացած կերակրատեսակի վրա։ Մոտ 30 տարի հայկական շուկայում է, շատ որակով է, իսկ ամենակարևորը շատ համեղ։ Հիշում եք Մառանիկ ընկերության կարգախոսը։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք։ Մառանիկ։ Այո։ Այո։ Հիշեցի։ Ամեն ինչ ճիշտ է։
Սիրով նվիրում ենք։ Շատ շնորհակալ եմ, շատ։ Մենք արդեն խոհանոցում ենք, դուք կատարյալ կերպով կերպարանափոխվել եք, մազերը հավաքած են, ձեռնոցները դրված են եւ ամենակարևորը տիպիկ դասախոսին վայել ակնոցը նույնպես դրված է Շուշան։ Ինչ է մեզ անհրաժեշտ այս ամենը այսօր կյանքի կոչելու համար։ Սունկ, կարտոֆիլ, գազար, Սունկ, կարտոֆիլ, գազար, սոխ, ահա, հալած սերուցքային պանիր, այո, ռեհան։ ռեհան, Ռեհանը պարտադիր ինգրեդիենտ է, այս բաղադրիչ, այո, բաղադրիչ է։ Ձեթ, ձեթ, երկու ուտեստ ենք պատրաստելու, որի համար է նախատեսված, որ մթերքը, որ ուտեստի։ Հիմա այստեղ ինչ որ տեսնում եք, բանջարեղենը եւ սերուցքային պանիրը, սա մենք այդ պանրով եւ սնկով ապուրն ենք պատրաստում։ Այո։ Դե իսկ մեքսիկական կարտոֆիլի համար բնականաբար կարտոֆիլ է պետք։ Եվ մեքսիկացի։ Եվ մեքսիկացի։ Շուշան, ասում են, որ չի կարելի տանը ունենալ չաշխատող ժամացույցներ։ Այո։ Ինչով է պայմանավորված, որ սույն ժամացույցը թույլ տվեք հանել այն պատից եւ ցուցադրել։ Ինչով է պայմանավորված, որ սույն ժամացույցը չի աշխատում։ Դե բնականաբար մարտկոցն է նստել, էլեմենտ հայերեն մարտկոց է, այո։ Եվ ես անընդհատ մոռանում եմ։ Շուշան, հաշվի առնելով մեր հին գործընկերային հարաբերությունները եւ ընկերական հարաբերությունները, հուսամ դա ինքնակոչ արտահայտություն չէր։ Ես ձեզ համար գնել եմ մարտկոց, չեք հավատում։ Այո։ Ես գնել եմ մարտկոց։ Շատ շնորհակալ եմ։ Ես եւ իմ տան բոլոր անդամները երախտապարտ ենք ուղակի ձեզ։ Իդեպ այս ընթացքում դուք հասցրել եք վերանորոգել նաեւ բնակարանը։ Հատկապես խոհանոցի հատվածը, որովհետեւ նախորդիվ այսպես չէր ամեն բան։ Հա, մասամբ շատ քիչ, այսպես ավելի կոսմետիկ վերանորոգում է եղել, այտենց մեծ վերանորոգմանը դեռ պատրաստվում եմ։ Հա, շատ ավելի այսպես ինձ հարմար է, աչքին շոյող է։ Դուք հիմա տեսնում եք, որ ձեր ժամացույցը սկսելու է թք աշխատել Շուշան, հուսամ մարտկոցներ խնդիրը եւ այո, բայց թքթքոցով չէ, այնպես որ Շատ շնորհակալ եմ քեզ Վահան, իսկապես երևի դու ինքդ էլ չես պատկերացնում ինչ մեծ լավություն արեցիր ինձ։ Չէին սպասում եւ քաղցած չէին սպասում հաղորդումը, որթեգրել է նոր քաղաքականություն, մենք մարդկանց տներում ինչը հնարավորություն ունենք շտկելու, շտկում ենք եւ այս մարտկոցների տուփը թողնում եմ ձեզ Շուշան, որպեսզի հետագայում եթե մոռանաք հիշեք, որ կա ձեր կան։ Շնորհակալ եմ։ Շուշան, ես վստահ եմ, որ դուք չեք հասցնում հետևել խոհանոցային հաղորդումների կամ բաղադրատոմսերի եւ այդ զբաղվածության մեջ նոր բաղադրատոմսեր գտնելը այդքան էլ հեշտ չէ։ Որտեղից եք սովորել այս ամենը պատրաստել։ Հենց այս ապուրը սովորել եմ պատրաստել իմ ընկերոջից, որը նաև այսօր մեր թատրոնի տնօրենն է, Գոռ Մարգարյանից։ Մի անգամ Գոռը առաջարկեց ինքը անձամբ սարքեց եւ շատ հավանեցինք բոլորս եւ սա դարձավ ոնց որ մեր խոհանոցի եւս մի ուտեստ։ Հաճախ ենք պատրաստում։ Ինքը եւ շատ հագեցնող է եւ շատ համեղ է։ Խոսքով, հեսա ինքներդ կփորձեք, կհասկանաք։ Հիմա խոսենք ձեր գործունեության մասին, ասացիք, որ բազմաթիվ նոր նախագծեր կան, որոնց մասին դեռ չեք կարող բարձրաձայնել, բայց այնուամենայնիվ բնականաբար կա գործունեություն, որի մասին կարող ենք խոսել։ Այո, իհարկե։ Վերջերս բեմադրել էիք նաև Կարմա ներկայացումը Շունչ թատրոնում, իդեպ մեր ողջույնները Շունչ թատրոնում աշխատող մեր գործընկերներին եւ ընկերներին։ Ինչպես աշխատեց Կարման եւ որպես փոխաբերական եւ բառի բուն իմաստով։ Կարման հենց արդեն 1 տարի է, որ բեմում է։ Շուշան, եթե կա այլ գործողություն կխնդրեմ դա անեք, որպեսզի քերելը չխանգարի ձեր խոսքին։ Չէ, եթե չկա լավ, աստվածներն ասում են, որ նորմալ է, կարող եք անել։ Բավականին լավ է ընդունվում ներկայացումը, ճիշտ է, մի քիչ ենք խաղում, այդքան հաճախ չենք խաղում, ոնց որ ասենք խաղում էինք պատերազմից հետո եւ մյուս ներկայացումները, բայց երբ որ բեմում է Կարման, լեփ-լեցուն դահլիճ է լինում եւ շատ լավ արձագանքներ են։ Այսինքն
այն նպատակով, որ բեմադրվում էր կարման, որպեսզի մեկ անգամ եւս հիշենք, թե ինչպես ենք մենք ապրում մեր կյանքը, ինչ սխալներ ենք գործում եւ ինչպես կարող ենք դրանցից խուսափել կամ եթե նույնիսկ եղել է այդ սխալը ինչպես ապաշխարենք եւ այլն։ Այդ նշանակետին խփել է ներկայացումը եւ ես շատ սիրում եմ այդ ներկայացումը։ Ներկայացման դերակատարները 3-ն են՝ Սամվել Դանելյանը, Սեյրան Մովսիսյանը եւ Սաշա Սուքիասյանը։ Մի խոսքով, ես կուզենամ, որ դուք դիտեք այդ ներկայացումը, երբ կլինի չգիտեմ, պետք է հետևել շունչի խաղացանկին։ Այդպես, շունչում առայժմ դա շունչ թատրոնում դա իմ վերջին աշխատանքն է, ասեցի հիմա էլի աշխատանքային process է, բայց վերականգնում ենք հին արդեն եղած ներկայացում։ Նոր դերակատարներով։ Չէ, նույն կերպ, նույն դերակատարներով, այդ որ ասում եմ փոփոխություններ, ավելի շատ մի քիչ տեքստային փոփոխություններ են։ Շուշան, հավատում եք կարմայի գոյությանը։ Միանշանակ հավատում եմ։ Իհարկե ես միշտ ասում եմ, որ ես մի քիչ խուսափում եմ այդ թեմայով խոսել, որովհետև ես ինքս էլ տենց գիտակ չեմ։ Այնքան ինչքան գիտեմ, այնքան ինչքան պատկերացնում եմ եւ այնքան ինչքան որ տեսել եմ կյանքում, իհարկե փառք ոչ իմ կյանքում, բայց եղել են դեպքեր, երբ որ տեսել ու հասկացել եմ, միանշանակ գործում է կարման։ Եվ նաեւ շատ հավատում եմ այտենց բան արտահայտություն կա կարմիչսկի մարտիկ, հա, ոնց կլինի հայերեն։ Կարմայական մարտիկ հասկացողությանը, որովհետև իսկապես հենց իմ կյանքում էլ եղել են մարտիկ, ովքեր որ իմ կյանքում հայտնվել են ինչ որ բան սովորեցնելու համար, ինչ որ առաքելությամբ, նույնը ես իրենց կյանքում։ Այ դա հստակ ինքս իմ մարմնի վրա զգացել եմ, դրա համար կարող եմ հանգիստ խոսել։ Նաև նշեցիք, որ սխալները ուղղելու եւ ապրած կյանքը վերանայելու մասին է ներկայացումը։ Այո։ Անձամբ ձեր կյանքում կա մի դեպք, որի համար փոշմանում եք, իհարկե պարտադիր չէ նշելը, եթե նշեք ավելի լավ, եթե չնշեք ոչ մի բան չի կատարվի, բայց կա մի դեպք, որի համար ափսոսում եք, փոշմանում եք եւ կուզեիք շտկել կամ այդ դեպքը ընդհանրապես ձեր կյանքից բացառել։ Չէ, ես ընդհանրապես ոչինչի համար չեմ փոշմանում, չեմ զղջում։ Իհարկե կան ինչ-որ տենց իրավիճակներ, որ ցանկալի կլիներ, որ չլիներ, բայց եթե եղել է, ուրեմն ինքը կոնկրետ ինչ-որ բան սովորեցնելու համար է եղել։ Թե չէ ես չեմ ափսոսում, որտեվ եթե սկսենք տենց փոշմանել ու ափսոսել, կյանքդ լրիվ ուրիշ էներգիայով կսկսի ընթանալ։ Անդրադառնանք ուտեստին նաև, ինչ նոր գործողություն է մեզ սպասվում։ Հիմա ես մանրացնում եմ, այսպես ասած, ճորգում եմ։ Դա ձեր սիրելի գործն է։ Բանջարեղենը, գազարը եւ կարտոֆիլը։ Այնուհետև արդեն սկսում ենք եփման process-ը։ Դե ուրեմն այս փուլի համար կխնդրեմ դադարեցնենք նկարահանումը, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք մեր նկարահանումները։ Ամեցեք։ Շուշան, քո սիրելի պահնա, ծորկել, բոլորին, ամենտեղ, ամենուր, ամեն կերպ, բայց ասա, որ դու սիրում ես ծորկել մարդկանց։ Չէ, ես չեմ սիրում։ Դու սիրում ես։ Ես չեմ սիրում ծորկել կամ չգիտեմ նույնիսկ ինչ է նշանակում ծորկել։ Այն ինչ որ դու անում էիր մեզ հետ ամենայն դեպս թատրոնում փորձերի ժամանակ, դա կոչվում է ծորկել, Շուշան։ Նու, փորձի աշխատանքի մեջ կարելի է եւ անհրաժեշտ է։ Շնորհակալություն։ Ահա։ Բայց կյանքում ես տենցը չեմ։ Մի նայ տենց։ Հասանք տապակման եւ պատրաստման փուլին։ Այո։ Ինչ է անհրաժեշտ բոլոր բաղադրիչները լցնել իրար վրա եւ սպասել մինչ կտապակվեն։ Իրար վրա չէ, հերթականությամբ։ Առաջինը։ Նախ զեթն ենք լցնում, բնականաբար։ Բավականին քիչ պետք է լցնել զեթը, որովհետեւ սերուցքային պանիրը ինքը արդեն յուղոտ է։ Ձեթը շատ ավելին նրա համար է, որ սոխը, կարտոֆիլը, գազարը մի քիչ այսպես ջերմային մշակում անցնեն։ Մի խոսքով, դու ինձ լավ գիտես դա։ Այդպես։ Երեխաները ուր են, Շուշան։ Երեխաները ուրեմն տղաս տատիկի մոտ է։ Արև Սանթրոսյանի։ Չէ, մյուս տատիկի մոտ է, որ ապրում է Աբովյանում եւ շաբաթ ու կիրակի օրերին ինքը այնտեղ է լինում։
Լիլին աշխատանքի է, Լիլին համազգային թատրոնում է աշխատում։ Որպես դերասանուհի։ Նաև։ Այսինքն ոչ թե որպես դերասանուհի, այլ նոր փորձեր է անում բեմում աշխատելու, հա, իմիջիայլոց ասեմ ինչու է այսպես մեծ սոխը, որովհետև սոխը մենք հեսա հանելու ենք։ Մի փոքր համատա, այնուհետև հեռացնենք։ Սոխը հանելու ենք, որովհետև այս ապուրում սոխառած պետք չի։ Բարի։ Լիլին Հա, Լիլին ուրեմն համազգայինում շուտով համազգային թատրոնի բացումն է եւ հիմա իրանք այսպես ինտենսիվ պատրաստվում են այդ ամենին։ Այդպես։ Լիլի մասնագիտության ընտրության հարցում վստահաբար ձեր գեները աշխատել են, բայց այն փաստը, որ նա Շուշան Ղազարյանի դուստրն է եւ Տաթև Ղազարյանի քրոջ դուստրը, օգնում է իրեն թե ավելի շատ խանգարում։ Երևի թե ոչ օգնում է, ոչ էլ խանգարում է, որովհետև ինքը իր ուրույն աշխատելավոճն է փորձում ստեղծել, շատ աշխատասեր աղջիկ է, ինչը ինձ շատ ուրախացնում է, եւ ինքը դեռ ուսումնական process-ում է եւ ձեռքաբերում իրենը, ոչ Տաթև Ղազարյանի ձեռագիրը, ոչ Շուշան Ղազարյանի, առայժմ չկան իր մոտ եւ կարծում եմ, որ ինքը կունենա առաջ աստված իր անունը։ Տղան կողմնորոշվեց Հայկը մասնագիտության ընտրության հարցում, դեռևս ոչ։ Դեռ այդքան էլ չենք կողմնորոշվել, բայց այնուամենայնիվ ինքը եւ ես էլ ուզեցինք, որ որևէ արհեստ ունենա։ Արվեստագետների եւ արհեստագետների ընտանիք կդառնա։ Որպեսզի հետագայում անկախ նրանից ինչ կրթություն կստանա, բարձրագույն ինչ կընտրի, ամեն դեպքում ունենա նաև որևէ, այսպես հայկական լեզվով ասած, փեշը։ Եվ հիմա ինքը սովորում է զարդարվեստի ուսումնարանում, որտեղ կա ավտոմեխանիկի եւ ավտոէլեկտրիկի բաժին, այսպես ասած, իսկ ցանկացած տղա սիրում է ավտոմեքենաներ եւ այլն, ոգևորված կնա իրան հետաքրքիր է ամեն դեպքում դեռ։ Հետո տեսնենք առաջ աստված։ Դուք որպես ոչ ավտոմեխանիկ եւ որպես ոչ ավտոէլեկտրիկ նրան որ ոլորտում եք ավելի շատ տեսնում, որպես մայր։ Եթե անկեղծ լինեմ, հայտնել է բավականին շնորհալի։ Ինքը ունի այդ դերասանական ձիրքը, նույնիսկ ավելի շատ գուցե նաեւ ռեժիսորական ձիրք, բայց չի սիրում։ Դրա համար ես երբեք դա չեմ պնդի։ Չգիտեմ, դա այն հարցն է, որ կարծում եմ պետքա թողնել այնուամենայնիվ ընտրությունը իրենց։ Ընդհանրապես կարող եմ խորհուրդ տալ, դա ժամանակը կհասկանանք։ Շուշան, ցանկանում եմ ձեզ տեղեկացնել, որ հաղորդումը եթեր է գնալու շաբաթ օրը ժամը 12-ից սկսած չէին սպասում KTM կայքում, որտեղ տեղադրված են մեր բոլոր հաղորդումները, ինչպես նաև մեզ կարող եք հետևել մեր Facebook-յան, Instagram-յան, TikTok-յան, Telegram-յան եւ YouTube-յան պաշտոնական հարթակներում, ինչպես նաև Կենտրոն հեռուստաընկերությամբ։ Մի փոքր մեր մասին, հիմա շարունակենք զրույցը ձեր մասին։ Դուք ակտիվ չեք սոցիալական ցանցերում։ Ինչին ակտիվությամբ։ Ինչով է դա պայմանավորված։ Չսիրեցիք սոցիալական ցանցերը։ Ոչ թե չսիրել, նախ ես այնուամենայնիվ գտնում եմ, որ ժամանակը վատնել ուղակի ինչ որ բաներ sense թերթելով, դիտելով կամ չգիտեմ ինչով սխալ է։ Ну ես համենայն դեպս այդպես եմ մտածում։ Մի քիչ չեմ հասկանում եւ չեմ ընդունում այդ որ տենց հանրայնացնում են կյանքը։ Մենք այս ընթացքում ավելացրեցինք կարտոֆիլը քերած եւ գազարը քերած։ Այո, սա կարող եք նաեւ առանձին անել։ Բայց դե ես գերադասեցի միասին անել։ Չեք սիրում, երբ հանրայնացնում են կյանքը։ Ես չեմ սիրում, երբ հանրայնացնում են կյանքը, շատ մանրամասն են, որ ամեն ինչից տեղյակ են ժողովուրդը լինում, անընդհատ, անընդմեջ, ես նույնիսկ այդ բառերը չգիտեմ, բրենդա, թրենդա, չգիտես ինչա, բայց դե ամեն մարդ իր ընտրությունը ունի եւ այնպես չի, որ ես որևէ մեկին մեղադրում եմ։ Ես ինքս
այնքանով որքանով ինչ որ նկարներ տեղադրելով, ինչ որ ինֆորմացիա գուցե գովազդներ այս կամ այն ներկայացման այսքանը ես այդպես Միայն մասնագիտական գործունեության հանրայնացում։ Հիմնականում այո, կարելի է այդպես էլ ասել։ Մենք մի քիչ ջուր ենք ավելացնում, շատ քիչ։ Եռացրած։ Հա, որպեսզի չկպնի այս ամենը, մինչև որ հետո կավելացնենք արդեն պանիրը։ Եվ հիմա նոր գործողություն չենք ունենալու հետևաբար։ Հիմա ունենալու ենք նոր գործողություն, մի քանի վայրկյանից մենք ավելացնելու ենք ուրեմն պանիրը սերուցքային, ուրեմն մոտավորապես մի 3 լիտր, չէ, 3 շոտ ասեցի, 2 լիտր ջրին մոտավորապես 3-ից 4 հատ սերուցքային պանիր։ Հալած պանիր, այո, որպեսզի ապուրը ստացվի այսպես պինդ, թանձր, գուստոյ, այսպես ասած։ Թանձր։ Շուշան, դուք լինելով կրկնօրինակման աստվածներից մեկը եւ աստվածուհիներից մեկի քույրը չէիք կարող ասել գուստոյ, ես վստահ եմ։ Ես մի քիչ օգտագործում եմ կյանքում ռուսերեն բառեր։ Դա երևի կապված է կրթության հետ։ Ռուսական է ձեր կրթությունը։ Ռուսական չէ, բայց այն տարիներին, երբ որ ես եմ սովորել դպրոցում, ռուսերենը համարվում էր մեր երկրորդ լեզուն։ Ավելացնում ենք սերուցքային Այո, պանիրը։ ավելացնում ենք բավականին պինդ սերուցքային պանիրը։ Եվ որքան ենք սպասելու։ Հիմա ավելացնելու ենք նաև ջուրը միանգամից, խառնելու ենք եւ ավելացնելու ենք սունկը։ Բարի։ Կարող ենք մյուս գդալով օգնել այդ գդալին։ Այս գդալին հեսա կօգնենք, մի հատ հավաքենք։ Լավ։ Սկզբի համար։ Պատանի հանդիսատեսի թատրոնի մասին խոսենք։ Ընդհանրապես ասում են, որ վաղ տարիքի համար նախատեսված թատրոնները շատ կարևոր դեր ու նշանակություն ունեն եւ դրանք պետք է կրթեն եկող սերնդին, պատրաստեն հաջորդ թատրոնների հանդիսատես գոնե։ Դուք կիսում եք այդ կարծիքը, թատրոնը պետք է կրթի մարդուն, թե պետք է ներկայացնի իրավիճակ եւ յուրաքանչյուր մարդ իր համար վերցնի այն, որը ավելի հոգեհարազատ է։ Եթե խոսքը վերաբերվում է պատանիներին, պատանեկական թատրոններին, երեխաներին եւ պատանիներին, մանկական թատրոններին, իհարկե պետք է նաեւ կրթել, բայց նաեւ չպարտադրել։ Այսինքն մենք հիմա այն ժամանակներում ենք, որ եւ շատ լավ է, որ այդ ժամանակներում ենք, որ ամեն մարդ կարող է ունենալ իր տեսակետը, իր ընտրությունը եւ կախված չլիներ մյուսի կարծիքից։ Բայց կան ինչ-որ բաներ, իրավիճակներ, ավանդույթներ, այսպես ասած, որոնք որ այո պետքա կրթել հատկապես պատանիներին։ Այդ առումով պատանի հանդիսատեսի թատրոնը իհարկե անխոս շատ մեծ առաքելություն ունի։ Դե հիմա տեսնենք ոնց կստացվի։ Հիմա մեր թատրոնում այսպես նոր շրջան է, նոր փուլ է, որովհետև մենք ունեցանք ղեկավարության փոփոխություն, ասեցի, որ Գոռնե Մարգարյան հիմա մեր փոխտնօրենը, ով նաև տնօրենը հավանաբար։ Տնօրենը ներողություն, տնօրենը, ով նաև ռեժիսոր է, բավականին շնորհալի, տաղանդավոր եւ նաև հայտնի։ Եվ ինքը հիմա կբերի իր ճաշակը, նոր որակ, նոր, տեսնենք, հիմա նոր սկսել ենք այսպես թևակողել այդ փուլը։ Շուշան, ես պետք է խնդրեմ, որպեսզի դուք ավելացնեք սունկը, որից հետո մենք դադարեցնենք նկարահանումը, որովհետև մեր եթերաժամանակը բավականին սահմանափակ է։ Սպասելու ենք մինչև այս ամենը եռա եւ պատրաստ է ջուրը ավելացնելուց հետո։ Սպասելու ենք մինչև այս ամենը եռա, սունկը եփվի եւ ավելացնելու ենք ռեհան։ Սա պարտադիր է։ Մոտավորապես ժամանակահատված կնշեք։ Կարծում եմ 20 րոպե։ 20 րոպե։ Այդ ընթացքում մենք անցնենք երկրորդ ուտեստի պատրաստմանը, ճիշտ է։ Հա, չմոռանանք նաև, որ մենք պետք է ավելացնենք աղ եւ արդեն ըստ ցանկության սև պղպեղ, կարմիր պղպեղ, դա արդեն ես օրինակ սև պղպեղ չեմ ավելացնում։ Բարի, դե այդ ամենը կմնա ըստ ճաշակի։ Այո։ Շնորհակալություն Շուշան։ Ես էլ եմ շնորհակալ։ Վերջ։ Ահա։ Այո, վերջ, հիմա այդ ջուրն էլ լցնում ենք, մի 2 վայրկյան պետք է իրան խառնել, որ չկպնի եւ ծրասած sense հանգիստ անցնում ենք մեր մյուս աշխատանքները։ Փորձի ես, հա։
Հա դե ինչ անեմ հիմա։ Էփի։ Կարծես թե ապուրի մնացել է վերջին բաղադրիչը, չորացրած ռեհան պետք է ավելացնել։ Այո, ամենակարևոր բաղադրիչը եւ այս դեպքում բավականին շատ։ Ու վերջ կարելի է մատուցել։ Ու կարելի է մի 5 րոպեից արդեն անջատել, Այո։ նույնիսկ ավելի քիչ, Այո։ որովհետեւ եւ սունկը եւ կարտոֆիլը արագ եփվող մթերքներ են։ Խոսքով։ Հաջորդը մեքսիկական կարտոֆիլի պատրաստումն է։ Այո, կարտոֆիլը ես արդեն գրեթե ամբողջությամբ կտրատել եմ։ Հիմա պետքա համեմենք կարտոֆիլը։ Այո։ Եվ սարքենք սոուսը, որը որ շատ կարևոր է առանց դրա։ Թանձրուկը։ Կրթության ոլորտում ինչպիսի առաջընթացներ, ետընթացներ միգուցե կան։ Ետընթացներ կարծես թե չկան, փառք Աստծո։ Առաջընթացներ դե ես կոնկրետ իմ կուրսը, ես ղեկավարում եմ դերասանական կուրս։ Երրորդ կուրսում է եւ այս տարի մեր նախադիպլոմային կուրսն է եւ պիտի նախադիպլոմային ներկայացում կամ գուցե ներկայացումներ։ Իսկ ինչ եք բեմադրում։ Վերջնական կողմնորոշված չեմ իհարկե, բայց ամենայն հավանականությամբ կբեմադրեմ Խուան Խոսե Ալոնսո Միլյանի շատ երկար վերնագրով անուն Ցիանակալիում կաթով կամ առանց կաթի, ես դա էլի մի անգամ բեմադրել եմ։ Իրոք բեմադրել եք դա ևս մեկ անգամ։ Կարծում եմ դուք պիտի որ հիշեք վահան, որովհետև դուք էլ ունեիք մասնակցություն։ Դրա համար քերման ընթացքը շատ լավ էր ինձ մոտ տպավորվել։ Այո։ Անցնենք կարտոֆիլի պատրաստմանը, Շուշան։ Կարտոֆիլի պատրաստմանը։ Եկող սերնդին ինչպես կգնահատեք 10 բալանի համակարգով։ Շատ ոչ միանշանակ։ Որովհետև մենք ունենք այդ սերնդի մեջ ներկայացուցիչներ, ում կգնահատեմ 10-ից 10, եւ ունենք ներկայացուցիչներ, որոնց մեկ էլ չեմ գնահատի։ Այնպես որ այդ առումով մի քիչ կդժվարանամ այսպես ընդհանրացնել սերունդներին, էլի։ Այսինքն մտավախություն չունեք, որ եկող սերունդը կարող է գերազանցել ձեզ, թե ամեն դեպքում կա մի փոքր մտահոգություն։ Պիտի գերազանցի, տարբերակ չկա ուրիշ, որովհետև ցանկացած սերունդ, եկող սերունդ պիտի լինի շատ ավելի լավը, շատ ավելի խելացի եւ այսօր իրենց տրված է այնքան անսպառ հնարավորություններ լինել խելացի, լինել գիտակ, լինել կրեատիվ, հետաքրքիր, ինչը որ մենք այդքան հնարավորություններ չենք ունեցել, մեր միակ ինֆորմացիայի աղբյուրը դա գիրքն է եղել, ինչն էլ միշտ չի հասու եղել, էլի, բայց դե փորձել ենք ինչքանով որ դա հնարավոր է։ Ինչ է հետաքրքրում եկող երիտասարդ սերնդին արվեստի մեջ, ավելի շատ հայտնիություն, թե արվեստի նվիրյալ լինել։ Ավելի շատ էլի միանշանակ չեմ կարող ասել։ Կան մարդիկ, ովքեր ուզում են լինել նվիրյալներ, կան մարդիկ, ովքեր որ գալիս են թատերական ինստիտուտ, միայն ճանաչում ունենալու համար։ Այնպես որ շատ այսպես հեղուկ է այդ ամենը։ Կխնդրեմ նշեք բոլոր այն գործողությունները, որոնք սպասվում են կարտոֆիլի հետ, ինչ համեմունքներ ենք ավելացնելու, այնուհետև կարտոֆիլը տեղափոխելու ենք ջեռոց եւ պատրաստելու ենք թանձրուկ։ Այդ ամենը նշեք, բայց ցավոք սրտի չեն կարողանա նկարահանել, եթերաժամանակը սպառվում է արդեն Շուշա։ Ուրեմն կարտոֆիլը համեմում ենք բոլոր հնարավոր համեմունքներով, կարմիր պղպեղ, սև պղպեղ, սխտորի փոշի եւ օրեգանո։ Համեմած տեղափոխում ենք ջեռոցը։ Համեմած տեղափոխում ենք ջեռոցը, ինքը երբ որ արդեն պատրաստ է լինում, մենք կպատրաստենք նաև ուրեմն թանձրուկը, որի մեջ նորից գնում է սխտորի փոշի, կարմիր բիբար, սև բիբար, հա, եւ մոռացա նշեմ նաև քարի։ Թանձրուկը իրենից ներկայացնում է թթվասերի եւ մայոնեզի խառնուրդ, ճիշտ է։ Այո։ Եվ անպայման սրա վրա պետք է տեղափոխենք ջեռոցը։ Դե հա, Ինչպես է սրա հայերեն անունը, Շուշան։
Դուք ազնիվ չեք, վայ։ Ես շատ ազնիվ եմ, ինչպես է սրա հայերեն անվանում։ Չգիտեմ, ինչա թուղթ։ Ստվերաթուղթ, այո, շատ ճիշտ եք։ Ճիշտ եմ, չէ՞։ Կալկան հայերեն կոչվում է ստվերաթուղթ։ Այո։ Շնորհակալություն Շուշան, կհանդիպենք արդեն սեղանի մոտ։ Շատ լավ։ Ինչա սրա հայերեն անունը։ Ինչա, չգիտեմ, թիթեղա եսի մի։ Թիթեղան Ֆոլգան է, սրա անունը ինչ է։ Ասում եմ չգիտեմ։ Ե-ով է սկսվում։ Երաթուղթ։ Ինչ։ Երաթուղթ։ Երաթուղթ։ Դե Սա չգիտեմ։ մի տեսակ յուղոտ, չի։ Չգիտեմ, մի խոսքով։ Կարող եմ մի բան էլ ես չիմանալ։ Թողեք հայ ես գնում եմ գցվեմ։ Յուղաթուղթ է դրա անունը։ Դե լավ, թող լինի յուղաթուղթ։ Անհավատալի է, բայց փաստ մենք արդեն սեղանի շուրջ ենք եւ շատ սեղմ ժամկետում վարպետորեն ուղակի պատրաստեցիք ամեն ինչ եւ ուշանում եք փորձից։ Ժամը 17-ին պետք է լինեիք փորձի, խնդրեմ ժամը 17-ն է այս պահին։ Ներողություն, որ զոհեցիք փորձը հանուն մեզ, բայց դե ամեն դեպքում մեր արժեվ դրված են ապուրը եւ մեքսիկական կարտոֆիլը։ Խնդրեմ անվանակոչեք։ Ոյ, դե մեքսիկական կարտոֆիլը ինձ թվում է արդեն անվանակոչված է։ Շուշան, մի որևէ անուն, ցանկացած բառ ինչը հենց հիմա եկավ ձեր մտքին, ո՞րն է։ Արագ։ Արագ։ Լիլի։ Լիլիի կարտոֆիլ թող կոչվի այն, իդեպ թանձրուկը նշենք թե եւս մեկ անգամ ինչ ենք ավելացրել, թթվասերի եւ մայոնեզի զանգվածին։ Համեմունքներ՝ կարմիր բիբար, կարմիր պղպեղ, սև պղպեղ, սխտորի փոշի, կարի, օրեգանո եւ աղը ըստ ճաշակի։ Եվ արդեն դրված է մեր առջև ապուրը, ժամանակն է համտեսելու։ Ես մեզ բախտում եմ բարեախորժեք, վստահ եմ, որ հիացած ենք հեռանալու այստեղից եւ ոչ քաղցած ամենակարևորը։ Այո։ Իսկ ապուրի անունը։ Ոյ, ապուրի անունը։ Ինչ պատահեց շուշա։ Չի, մտածում եմ չեմ կարողանում գտնել։ Եկեք գնանք թատրոն։ Թատրոն ապուր։ Ես համաձայն եմ։ Դե բարեախորժեք, չեք ուտում, դա ինձ մի փոքր վախեցնում է։ եմ ուտում։ Դա ինձ վախեցնում է։ Շուշան։ Ասա։ Շուշո։ Երեխեք։ Շուշանիկ։ Երեխեք։ 1000 երեխեք, դա չի հարցը, բայց շատ լավն է ապրես։ Այո, շատ համով է եւ շատ հագեցնող։ Այնպես որ կասկածում եմ, որ հետո դու կուտես մեքսիկական կարտոֆիլ։ Հապտի տանես հետդ, հա։ Չէ։ Բա։ Ուր տանեմ։ Չգիտեմ, փորձի, բայց շատ համով ա եղել ապրես։ Հպարտանում եմ ու բեմադրածդ ներկայացումների պես գեղեցիկ են, համեղ, հյութեղ ապրես։ Հրաշալի, անուշ լինի սիրելիս։ Այս սրանից ավել հաճախոսություններ կներես չեմ կարող, դե հիմա։ Այս էլ մեր ընկերությունն ու գործընկերությունը հաշվի առնելով, բայց ես լռում եմ եւ անցնում ուտելուն։ Անուշ։ Արդեն զգեստափոխվել եք, որովհետև ուշանում եք փորձից, ներողություն եմ խնդրում եւս մեկ անգամ, բայց ամեն դեպքում նկարահանումները շնորհակալություն հիացնելու համար, իրոք դուք խոհանոցում հրաշալի եք արարում եւ սրտաբաց զրույցի համար նույնպես շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ, միշտ ուրախ եմ ձեզ ընդունել, անկախ հաղորդման շրջանակներից, համեցեք։ Շնորհակալություն, լավ մնացեք, հաջողություն։ Տեսեցին։ Շատ ուրախ եմ, որ այսօր իմ ընկերները իմ տանն էին եւ ուրախ եմ, որ հավանեցին այն ինչ որ պատրաստել էի, պատրաստել եմ սրտանց։ Այդպես։ Հաջողություն։ Շուշ, հիմա սրանով ես գնալու փորձի պիեսները լցնելու ես մեջը գնաս։ Հա։ Մի հատ ինձ ասեք կշտացակ։ Շատ շուշ, շատ, բայց լուրջ սրանով ես գնալու փորձի։ Չէ, հո նորմալ չեմ դրանով գնամ փորձի։ Լավ, տանեմ հետ։ Տանեմ հետ։ Տար հետ։ Լավ։ Я не сладкий совсем, я созрел для решений. Притворяться устал от таких отношений. Натуральный во всем, и таким будет ужин. Я добавлю его, он для этого нужен. Кетч, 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 кетч. Женщина, слушай, мужику нужен настоящий ужин.
Torabika cappuccino. Enjoy rich and creamy foam with choco granule. Torabika cappuccino. Authentic cafe experience anytime, anywhere. Նորույթ Մարանիկից։ Մարանի համեմունքների ավանդական եւ հազվագյուտ տեսակներն արդեն առկա են ապակյա տարաներով, որոնք փակվում են հերմետիկ, պահպանում համն ու հոտը։ Իսկ հատիկավոր տեսակների ներկառուցված աղացը թույլ է տալիս վայելել Մարանի համեմունքների բույրի թարմությունը։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Мараник. Система «Органик Контроль» подтверждает безупречную природную чистоту масла «Слобода». «Слобода Органик Контроль» – проверенное качество природного продукта.